Բոլոր տներում, ուր կան փոքր երեխաներ, շտեպցելները սկոճով կամ այլ բանով փակում են, որ երեխաները ձեռք չտան, տոկի չընկնեն։ Հիմա նոր ծնված քաղաքական ուժերին ու գործիչներին պետք է խնդրել, խորհուրդ տալ լեզվով չխաղալ շտեպցելի հետ։ Սա բարեկամական խորհուրդ է, որը կարող եք իհարկե եւ չընդունել։ Ինձ համար ոչ լավ է, ոչ վատ, ձեզ համար եմ ասում։ Կարճ ասած։ Այս պահին արդեն կա երկու խոշոր ընդդիմադիր ուժ, որոնք հնարավորություն ունեն միասնաբար հաղթել Հայաստանը բռնազավթած այս իշխանությանը։ Հարգելի ընդդիմադիրներ, կարողանում եք, դարձեք երրորդը, դարձեք առաջինը, որ մեկն ուզում եք դարձեք, միանձնյա հաղթեք, բայց համարում եմ, որ նրանք, ովքեր կպնում են այն ընդդիմադիր մեծ ուժերին, որոնք ունեն Նիկոլին հաղթելու հնարավորություն, լատենտ նիկոլական են։ Ինչպես որ իշխանության սխալներն են մաշել իր ռեյտինգը, այնպես էլ ձեր սխալները մաշելու են ձեր քվեները, բայց ոչ երբեք նրանց, ում կպնում եք։